Սիրելի ժողովուրդ, եղբայրներ, քույրեր, խաղաղություն։ Պետք է կարդամ գործկարգելուցի 19-րդ գլխի 20-րդ խոսքը։ Եվ այսպես տիրոջ խոսքը աջում էր և զորանում։ Եփեսոս քաղաքում արթնություն էր սկսվել, Եփեսոս քաղաքը անհավատության և կրապաշտության մեջ էր, Պողոս հարատյալի ավետարանչությամբ Ընդել լինում էին հրաշներ, Աստված գործում էր, ինչպես գրված է, և Աստված նշանավոր զորություններ էր անում Պողոսի ձեռքով, մինչև որ նրա մարմնի վրայից թաշկինակներ և վարշամագներ տանում դնում էին հիվանդների վրա, և ցավերը հեռանում էին նրանցից, և չար ոգիները, պիղծ ոգիները դուրս էին գալիս։ Եվ դրանից հետո նաև եղավ ուրիշ մի միջադեպ, երբ որ մի ազնավորություն, անապաշխար ազնավորություն, այսին ավելի շուտ Սկևա քահանայի 7 որդիները հանդգնեցին Հիսուսի անունով հրամայել, որ պիղծ ոգի ունեցողի միջից պիղծ ոգին դուրս գա, բայց այդ ազնավորությունը, դիվար ազնավորությունը հարձակվեց իրանց վրա, և պիղծ ոգին այդ մարդու ներսից ասում էր, Հիսուսին գիտեմ և Պողոսին լավ ճանաչում եմ, դուք ով եք, և անունլվա այդ մարդիկ դուրս ելան ու փախան։ Եվ գրված է համար 17-ից, և այս հայտնի եղավ բոլոր հրեաների և հույներին, որ Եփեսոսում բնակված էին, և ահանգավ նրանց ամենքի վրա, և Տեր Հիսուսի անունը մեծանում էր, և հավատացյալների շատերը գալիս էին, խոստովանում էին, և իրանց գործերը պատմում էին, և կախարդության հետևողների շատերը գրքերը բերում էին, և ամենի առաջին այրում էին, և նրանց գինը համրեցին, և գտան 50,000 արծաթի։ Եվ այսպես տիրոջ խոսքը աճում էր և զորանում։ Տիրոջ խոսքը, Աստու խոսքը մարդկանց մեջ էր տարածվում։ Աստու խոսքի հեղինակությունը մարդկանց մեջ բարձրանում էր։ Մարդիկ հավատում էին Աստու խոսքին։ Գործկարգելուցում էլի ուրիշ տեղեր կան, որ նորից այդ մասին ասում է 6-րդ գլխի 7-րդ խոսքում, այնտեղ ասում է, որ Աստու խոսքը շատանում էր և աշակերտների համարը թիվը խիստ շատանում էր Երուսաղեմում, և քահանաներից էլ շատ բազմություն հնազանդվում էին հավատքին։ Աստծո խոսքը մարդկանց մեջ էր տարածվում, մարդիկ հավատում էին Աստծո խոսքին, Աստծո հեղինակությունը, Աստծո խոսքի հեղինակությունը ավելանում էր, բարձրանում էր մարդկանց մեջ։ Հակառակ նեղություններին և հալածանքներին եկեղեցին Աստծո խոսքն էր քարոզում, Աստծո խոսքը աճում էր, տարածվում էր, և սրան ոչ մեկը չէր կարողանում հակառակվել։ Եվ սրա համար սիրելիներ, Սաղմոս 76-ի խոսքերն էի ուզում հիշեցնել, 76 Սաղմոս համար 10-ը, որովհետև մարդկանց բարգությունը քեզ համար փառք կդառնա, ավելորդ բարգությունը գոդիի պես կկապե։ Մարդկանց բարգությունը, այն որ մարդիկ բարգացած էին, հալածում էին, հետապնդում էին հավատացյալներին, այդ բարգությունը Աստծո համար փառք էր դառնում։ Եվ այդպես կարելի ասել, որ մարդկանց բարգությունը, եկեղեցու դեմ եղած հալածանքը Աստված իր փառքի համար էր դարձնում։ Եվ միշտ այդպես եղել, ինչքան եկեղեցուն հալածել են, ինչքան հավատացյալներին նեղել են, այնքան Աստծո խոսքը ավելի է տարածվել, այնքան եկեղեցին ավելի է զորացել։ Եվ 33 Սամոսում էլ այնտեղ ասում է, որ այո, մարդիկ չեն կարող Աստծուն հակառակվել։ 33 Սամոսի համար 10-11 խոսքերում այնտեղ ասվում է. Տերը ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները և փչացնում է ժողովուրդների մտածմունքները, բայց տիրոջ խորհուրդը հաստատ է հավիտյան, նրա սրդի մտածմունքները ազգից մինչև ազգ։ Տերը ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները և փչացնում է ժողովուրդների մտածմունքները։ Եկեղեցուն հալածում էին, հավատացյալներին հալածում էին, բայց Աստծո խոսքը մարդկանց մեջ էր տարածվում, Աստծո խոսքը աճում էր, զորանում էր։ Ուզում էի 5 դատավարանից հիշեցնել 2 դրվագներ։ Առաջինը գրված է Գիրք դատավորացի վերջին խոսքում, Գիրք դատավորած 21-25-ում, այնտեղ ասում է, այն օրերը Իսրայելի մեջ թակավոր չկար, ամեն մարդ իր աչքին հաջելի եղած նրանում։ Իսրայելի մեջը
չկար թակավոր եւ ամեն մարդ ինչպես իրան հարմար էր ինչպես իրան հաջողի էր դեր անում եւ երկրորդ օրինաց գրքում նորից այդ մասին ասում է սիրելիներ երկրորդ օրինաց գրքի 12-րդ գրքի 8-րդ խոսքում այնտեղ Մովսեսը իսրայելի որդին ասում էր մի անեք այն ամենի համեմատ որ մենք այսօր անում ենք այստեղ այսինքն ամեն ինչ որ մարդու աչքերին հաջող է այստեղ սիրելիներ Խոսքը սրան է վերաբերվում, որ մարդիկ վարվում էին, ապրում էին, առաջնորդվում էին իրանց ցանկություններով, իրանց մտքով եւ Աստծո խոսքը անտեսված էր։ Բայց երբ որ Աստծո խոսքը շատանում է, զորանում է, ուրիշ բան է կատարվում, դա երևում է մեր ազնականում, մեր ընտանիքներում, մեր շրջապատում եւ եկեղեցում։ Մեր անցյալի կյանքը դեպս ղեցրելներ։ Մենք վարվել ենք, ապրել ենք այնպես, ինչպես մեզ հարմար է եղել, ինչպես մենք առաջնորդվել ենք։ Եվ Եփեսացի թղթի երկրորդ գլխում այդ մասին Պողոս հրատյալը խոսում է։ Եփեսացի թղթի երկրորդ գլխի առաջի խոսքից. «Եվ դուք, որ մեռած եք հանցանքներում եւ մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում էիք այս աշխարհի սովորության պես, ոչ իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդների մեջ, որոնց մեջ մենք ամենքս էլ մի ժամանակ ման էինք գալիս մեր մարմնի ցանկություններում, մարմնի եւ մտքի կամքը կատարելով եւ բնությամբ, բարգությամբ որդիք էինք ինչպես ուրիշներն էլ, ապրել ենք, ապրում ենք, այնպես ինչպես որ մեզ էր հաջողի, եւ այսօր մարդիկ, որոնք Աստծուց հեռու են, մարդիկ, ովքեր չեն ճանաչում Քրիստոսին, ապրում են, վարվում են ինչպես իրանց հարմարը, ապրում են անավատության մեջ։ Եվ սիրելիներ, շարունակության մեջ լսում ենք, բայց Աստված, որ մեծ է ողորմությամբ, իր շատ սերի համար, որ սիրեց մեզ, երբ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենդանի առավ Քրիստոսի հետ, շնորհքով եք փրկված, նրա հետ մեզ հարույց և նրա հետ երկնավորներին նստեցրեց Հիսուս Քրիստոսով։ Արագած գրքում ասում է սիրելիներ, ինչ է նշանակում, որ մարդու կյանքում Աստծո խոսքը տեղ ունի։ Սա է նշանակում, որ մարդը առաջնորդվում է Աստծո խոսքերով, մարդը աչինեսա է փնտրում, որ իր բոլոր քայլերը Աստծմով լինի, Աստուն հաջելի լինի։ Եվ սրա համար Արագած 3-րդ գլխի 5-րդ խոսքից լսում ենք. «Տիրոջը ապավին իր քո բոլոր սրտով և քո հասկացողությանը մի վստահիր, քո բոլոր ճանապարհներում նրան ճանաչիր և նա կուղղե քո ճանապարհները»։ Դու քո աչքի առաջին իմաստուն մի լինիր, վախիր տերիցը, հերացիր չարիցը։ Եվ սրա համար երրորդ գլխի առաջի խոսքում էլ ասում է, որ ճակս իմ օրենքը մի մոռանար և թող պահե քո սիրտը իմ պատվիրանքները։ Այո, սիրելիներ, Աստծո կամքը սա է, Աստված մեզ ստեղծել է իրա համար, ինչպես առաջին Կորինթացից 8:6 ասում է, բայց մենք մեկ Աստված ունենք Հայրը, որից են ամեն բաները եւ մենք նրա համար, մենք ստեղծված ենք Աստծու համար, մենք պետք է ապրենք Աստծու խոսքով, Աստծո կամքով, Աստծո խոսքը մեր կյանքում պետք է որեցոր աճի, զորանա, Աստծո խոսքի հեղինակությունը մեր կյանքում, մեր ընտանիքներում եւ եկեղեցում որեցոր պետք է մեզանա։ Եվ սրա համար 119 Սալմոսում էլ լսում ենք այնտեղ Աստծո խոսքի վերաբերյալ ինչ օրինալ խոսքեր է ասվում, այնտեղ հետևյալն է ասվում սիրելիներ 119 Սալմոսի խոսքերում, 97 խոսքում, «Որքան եմ սիրում քո օրենքը, ամեն օր նա է իմ մտազմունքը»։ Որքան եմ սիրում քո օրենքը, ամեն օր նա է իմ մտազմունքը, այսինքն իսկապես Աստծո խոսքը այս մարդու կյանքում ունի տեղ, Աստծո խոսքը այս մարդու էության է տիրել։ Որքան հասրե քո խոսքի իմ քիմքին, մեղրից էլ ավելի է իմ բերանին։ Եվ դո քո խոսքը ճրակ է իմ ոտների համար և լույս իմ ճանապարհի համար։ Այո, սիրելիներ, ինչպես գրված է, այսպես Տիրոջ խոսքը աճում էր և զորանում, նման ձևով Աստծո խոսքը մեր կյանքում պետք է աճի և զորանա։ Աստծո խոսքի հեղինակությունը մեր կյանքում օրեցօր պետք է բարձրանա և մենք մեր ամեն քայլերը պետք է անենք Աստծուց կախված, Աստծուն հավատալով։ Թող Աստծո ողորմությունը լինի
մեր սրտերը աստու արջև բաց լինեն։ Ես հիշեցրեցի գիրք դատավորացի վերջին խոսքերը, որ ասում է այն ժամանակ Իսրայելի մեջը չկար թակավոր և ամեն մեկը իր սրտի ուզածով էր վարվում։ Ամեն մեկը վարվում էր, քայլում էր այնպես, ինչպես իրան հաջելի էր։ Աստու խոսքը տեղ չուներ մարդկանց մեջ, ժողովրդի մեջ։ Եվ սիրելիներ, հավատալը, հավատքը սա է, որ մարդու համար ամենաբարձր հեղինակությունը Աստու խոսքն է, ավելին այդ խոսքը մարդու սրտում է բնակվում և մարդը ապրում է Աստու խոսքով։ Եվ դրա համար Արագած գրքում ասում է, որ մենք մեր բոլոր ճանապարհներում պետք է Տիրոջը ճանաչենք, մեր ամեն գործերը, մեր ամեն քայլերը պետք է լինի Իրանով։ Եվ նաև ուզում եմ սա հիշեցնել սիրելիներ, այ ինչ է նշանակում կոնկրետ հիմա, որ Աստու խոսքը մեր մեջ պետք է աճի, զորանա, իր տեղը ունենա։ Այ հիշենք այն դրվագը, երբ որ Տեր Հիսուսը երեք աշակերտների հետ Հակոբոսի, Հովհաննեսի, Պետրոսի հետ լեռան վրա էր, և Բուսավոր ամպը Հովհաննի եղավ իրանց վրա, և ձայն եղավ երկնքից հայրաստված խոսեց, ասեց, «Դա իմ սիրելի որդին, դրան լսեցեք»։ Այ Աստու խոսքը ուղված աշակերտներին և այսօր ուղված մեզ սա է, սիրելիներ, որ մենք լսենք իրա որդուն, որպեսզի մենք ոչ թե մեզ հավատանք, այլ հավատանք Աստուն, Աստու գործին, մեզ հավատալ, ինձ հավատալ, սա է նշանակում, որ ես ապրում եմ, վարվում եմ, առաջնորդվում եմ, շարժվում եմ իմ հասկացողությամբ, իմ խելքով, իմ գաղափարով, իմ ճշտով, բայց Աստուն հնազանդվելը, Աստուն հավատալը սա է, իրա կամքը խնդրել, իրա խոսքին նայել և առաջնորդվել իրա խոսքով։ Եվ դրա համար, այո, երկնքից Հայր Աստված ասեց, և այդ խոսքը նաև մեզ ուղված, «Դա իմ սիրելի որդին, դրան լսեցեք»։ Եվ նաև ուզում էի հիշեցնել այն դրվագը, սիրելիներ, երբ որ Տեր Հիսուսը հացերի հրաշքը արեց և մի քանի հացով ու ձկով հազարավոր մարդկանց գրագրեց, և այդ մարդկանցից ոմանք եկան Հիսուսի հետևից, և իրան գտնելով, իրան հարցրին, ասին, «Ինչ անենք, որ Աստծո գործերը գործենք, ինչ անենք»։ Եվ Տեր Հիսուսը ասեց, նրանց պատասխան տվեց, «Սա է Աստծո գործը, որ հավատաք նրա ուղարկածին»։ Ուրեմն, սիրելիներ, Աստծո խոսքը մեզ ուղված սա է, որ մենք հավատանք Հիսուս Քրիստոսին, և սրա համար Հովհաննես Առաքյալը իր առաջի թղթում գրում է, թե որն է Աստծո պատվերը մեզ ուղված։ Առաջի թղթի 3-րդ գլխի 23 խոսքում ասվում է, «Եվ սա է նրա պատվիրանքը», այսինքն Աստծո պատվիրանքը, «որ հավատանք նրա որդի Հիսուս Քրիստոսի անունին և իրար սիրենք, ինչպես նա պատվիրանք տվավ մեզ»։ Աստծո պատվերը մեզ, Աստծո պատվերը, Աստծո ուզածը ամեն մեկին սա է, որ մենք հավատանք իրա ուղարկածին, իր որդուն, Հիսուս Քրիստոսին։ Եվ շարունակության մեջ 24 խոսքում ասում է, «Եվ նա, որ նրա պատվիրանքները պահում է, մնում է նրանում, և նա սրանում, և սրանով գիտենք, թե բնակվում է մեզանում այն հոգուց, որ տվավ մեզ»։ Այո, ով որ Տիրոջ պատվերի մեջ է, Աստծո պատվերի մեջ է, այսինքն հավատում է Աստծո ուղարկածին, Հիսուս Քրիստոսին, այո, նա մնում է Տեր Հիսուս Քրիստոսի մեջ, և Քրիստոսում եղած կյանքը իրա մեջ արտահայտվում է, ինչպես գրված է, «Իմ մեջ գեցեք, և ես ձեր մեջ»։ Եվ նույն 2-րդ գլխի համար 14-ում լսում ենք, այնտեղ Հովհաննես Առաքյալ ասում է, «Ձեզ գրեցի, երիտասարդներ, որ դուք ուժով եք, Աստծո խոսքը ձեր մեջ է բնակվում և հաղթեցի չարին»։ Հավատացյալի ուժը, զորությունը սրանում է, որ Աստծո խոսքը իր մեջ է բնակվում, և մարդը առաջնորդվում է Աստծո խոսքով, մարդը Աստծո խոսքը պինդ ամուր է բռնած։ Եվ սրա համար սիրելիներ, Պողոս Առաքյալը նորից գրում է Կողոսացիներին ուղված թղթի 3:16-ում, «Քրիստոսի խոսքը
Ձեր մեջ բնակվի արդարապես ամեն իմաստությունով։ Այո, սիրներ, Աստուծո ուզածը սա է, Աստուծո կամքը սա է, իր ուղարկածին հավատալ, հավատալ Քրիստոսին, որ նա է մեր փրկիչը, նա է մեր Աստվածը, նա է մեր Տերը, որ ինքն է կյանքը, որ Տերն ասում է, ես եկա, որ ունենա կյանք եւ ավելին, կյանքը Քրիստոսին ունենալն է, կյանքը Հիսուս Քրիստոսով է, եւ սրա համար սիրելիներ, այո, մենք մեր աղոթներում պետք է խնդրենք, որպեսզի Աստծո խոսքը մեր մեջ աճի, զորանա, Աստծո խոսքի հայնությունները լինի, Աստծո խոսքը մեզ բացվի։ Ավետարանում գրված է, երբ որ Տեր Հիսուսը հարությունից հետո հայտնվեց աշակերտներին, գրված է, նրանց միտքը բացավ, որ գրքերը իմանան։ Իրանք խոսքերը գիտեին, խոսքերը հիշում էին, բայց խոսքերը, Աստծո խոսքերը իրանք չէր բացված։ Տեր Հիսուսը իրանց այդ խոսքերը բացեց եւ իրանց համար սկսվեց ուրիշ մի շրջան։ Սրա համար թող Աստծո ողորմությունը լինի սիրելիներ։ Այո, շատ հստակ ասում է, այսպես Տիրոջ խոսքը աճում էր եւ զորանում։ Աստծո խոսքը պետք է զորանա մեր անձնական կյանքում։ Պետք է ավելու ավելի արտահայտվի, որ մեր ընտածքը հավատքով է, Աստծո խոսքը պինդ ամուր բռնած եւ հոգեոր կյանքում աճելը սրանում է, որ մենք պետք է ունենանք Աստծո խոսքի հայտնությունները եւ Աստծո խոսքին ավելի պետք է կարճենք, ինչպես Արագած գրքում էլ ասում է, արտարի ճամպան նման է ծագող լույսի, որ գնալով ավելի է պայծառանում։ Այո, հոգեոր կյանքում աճելով մենք Աստծո խոսքի հետ ավելի պետք է կապվենք, Աստծո խոսքը պինդ ամուր պետք է բռնենք։ Աստծո խոսքի շատանալը, աճելը, զորանալը պետք է երևա մեր ընտանիքներում։ Մենք պետք է հոգ անենք, որպեսզի մեր ընտանիքում բոլորը Աստծո առջև խոնարհված լինեն, բոլորը Աստծուն լինեն, բոլորի սրտերում Աստծո խոսքը թակավորի։ Մենք պետք է հոգ անենք, որպեսզի Աստծո խոսքը շատանա, զորանա նաև մեր շրջապատում, մեր կողքինները, մեր աղև լույս լինելը տեսնելով Տիրոջ անունը փառավորեն։ Աստված թողորնի սիրելիներ, Աստված սիրում է մեզ, Աստված մեր համար ամեն բան է արել, եւ մեր խնդրվածքը սա լինի, մեզ այցելություն արա Տեր Աստված, մեզ արթնացրու, եւ քո խոսքը աճի, շատանա, աճի, շատանա իմ կյանքում, աճի, շատանա եկեղեցում, եւ քո անունը ամեն տեղ հասնի, քո անունը հրճակվի, քո անունը փառավորվի։ Աստված սիրում է մեզ, եւ Աստված մեր համար ամեն բան արել է Հիսուս Քրիստոսով։ Այո, սիրելիներ, Աստծո պատվերը նա է, որ մենք հավատանք իր ուղարկածին, հավատանք իր որդուն Հիսուս Քրիստոսին, եւ ինչ է ասում այդ հավատքը։ Սա է ասում, սիրելիներ, որ մենք մեղավորներ ենք, մենք ոչինչ չենք կարող անել, եւ Աստված ամեն օրնություն մեր համար արել է, պատրաստել է, Աստված Հիսուս Քրիստոսով ամենն է արել կյանքի եւ աստվածապաշտության համար։ Մեզ միայն պետք է նայել Տիրոջը, մեզ միայն պետք է նայել մեր փրկչին, եւ ամեն բան իր տեղում կլինի։ Եվ սրա համար թող Աստծո օրնությունը լինի, Հիսուսին նայենք մեր հավատքի առաջնորդին եւ կատարողին, որ այն ուրախության համար, որ իր առջև կեցած էր, խաչը հանձն արավ, ամոթը արհամարեց եւ Աստծո մեծության աշկոմը նստեց։ Աստված թողորնի սիրելիներ, Աստված օրհնի, որ Աստծո խոսքը աճի, զորանա եւ մեր ընտանիքը հավատքով լինի, Աստծո խոսքը պինդ ամուր բռնած եւ Հիսուս Քրիստոսի խոսքը մեր սրտերում բնակվի, ամեն։